Խորհրդային տարիներին մայրաքաղաքի կենտրոնից հեռու կար մի վայր, որը նախատեսվում էր դասնել հանգստի գոտի։ Այդ նախագիծը մասամբ իրականացավ։ Մարդիկ Երևանյան լճի մերձակայքում հանգստանում էին և նույնիսկ լողում այս ջրում, բայց տասնամյակներից այն այդպես էլ չդարձավ երևանցիների ժամանցի սիրված վայրը։ Փոխարենը դարձավ քաղաքի ամենամեծ աղբանոցներից մեկը։ Պլաստիկ շշեր, պոլիէթիլենային տուփերը, սկսած թթվասերի կամ մածունի տուփեր, այսօր ամեն ինչը դա ստեղծված է այն նյութը, և նույնիսկ սառնարան, և նույնիսկ կոշիկ։ Այս ամենը կուտակվում է Աղբոսի ճամբարտակում, որը ջրային կառույցներ ընկերությունը 1 տարի առաջ կառուցել էր Հրազդան գետից լիճ մտնող հատվածում։ Սա նշանակում է, որ լիճն աղբանոցի կարգավիճակն առաջիկայում գուցե կորցնի։ Լաստանավի միջոցով մոտիկանում են Աղբորսիջ կայանին, հեռացնում են աղբը, օրա լինում, որ 2-3 խորանարդ աղբ ենք հեռացնում, օրա լինում, որ շատ ավելի քիչ։ Բայց աղբը խնդիրներից միայն մեկն է, երևանյան լիճն այսօր ճահճանում է, և դա Հրազդանից ու Գետառից եկող կոյուղաջրերի հետևանքն է։ Պաստորեն, այստեղ մենք ունենք գուպկայի նման մի հատ մի բան, որ իր մեջ այսպես կուտակվում է, և եթե ամոնիում իհարկե դա ներկայացությունը դա նշանակում է, որ մենք կոյուղաջրերի մեծ աղտոտվածություն ունենք։ 2009-ին քաղաքապետարանը հաստատել էր 7 միլիոն դոլարանոց ծրագիր, 4 միլիոնով Հրազդան գետի երկայնքով Դավիթ Հաշենի կամրջից մինչև Մալացիա պետք է կառուցվեր կոլեկտոր, այսինքն ամբարտակներ, որոնք լիճ լցվող ջուրը կմաքրեին կոյուղու կեղտերից։ Մնացած 3 միլիոնով պիտի մաքրվեր լճի հատակում կուտակված մոտ 1 միլիոն խորանարդ մետր տիղմը։ Ոչ մի բան այնտեղ փաստորեն արված չի, որովհետև եթե դու ուզում ես մի բան անես, իմ կարծիքով դա շատ թանկարժեք ծրագիր, և մենք պետք է զգայինք այդ աշխատանքները, թե նրանք ինչ են հանում, ոնց են հանում, տիղմից ինչ-որ մի բան մաքրել են, ոնց են մաքրել, չգիտեն։ Միքայել Վարդանյանը հավաստում է, որ իրենք միայն լճի սպասարկումով և շահագործումով են զբաղվում, և այս ծրագրի իրականացման ընթացքից տեղյակ չեն։ Եթե կա ինչ-որ մի ծրագիր, որ պետք է ինչ-որ կոյուղի կառուցվի կամ ինչ-որ մի ուրիշ բան կառուցվի, դրա հետ կապված, մենք ուղղակի սենց ասեմ, եթե ինչ-որ մի բան կառուցեն, եթե համայնքը կտա մեզ շահագործելու, մենք կշահագործենք։ Ժամանակին կարծիքներ կային, որ լճի հատակի տիղմը կարող է օգտագործվել որպես պարալտանյութ։ Մասնակիցները զգուշացնում են, դրանում կուտակված են թունավոր ծանր մետաղներ, որոնք տասնյակ անգամ գերազանցում են թույլատրելի սահմանը։ Սովետական միությունով, որը մինչև հիմա այդ դրանով են առաջնորդվում այդ նորմատիվներով, Վանաձյումի պարունակությունը սովորաբար 10-ից մինչև նույնիսկ 20 անգամ կախված ամիսներից և սեզոնից գերազանցում է թույլատրելի սահմանը Երևանյան լճում։ Մանգանի քրոմի պարունակությունը կախված իհարկե սեզոններից լինում է 2-3 անգամ։ Տարիներ առաջ խոսակցություն կար, որ Երևանյան լճի մաքրման աշխատանքները հնարավոր է ֆինանսավորի ԱՄՆ դեսպանատունը, որը գտնվում է հարևանությամբ, սակայն դեսպանատունը բազմիցս հերքել է այդ տեղեկատվությունը։